պարագայում ոտքի middle kick հարվածից պաշտպանություն է ցույց տալիս, բայց սա ավելի շատ սպորտային պաշտպանություն է, որովհետև դրանից հետո անցնում է ոտքի կոտրող ցավեցնող հնարքի։ Բայց փողոցում կարելի է երկրորդը չանել, օրինակի համար։ Ոտքի ցավեցնող հնարքից հետո դուրս եկավ։ Անցնենք առաջ։ Խեղդող հնարքից դուրս եկավ, հետևեց իրավիճակին, հրահանգը կատարեց եւ հեռացավ։ Տեսեք, նորից բարձրացեք, նորից բռնի բնարկը, այստեղ սպասի, ինչ տեղի ունեցավ։ Ուղղակիորեն մեր երիտասարդի առողջությունը վտանգ է սպառնում, այսինքն խեղդում են իրեն։ Տեսեք, ավտոմատ կերպով ձեռքերը միանգամից վերև բարձրացեց, այսինքն հենց դա են բնազդային գործողություններ, որի մասին խոսում ենք, որից հետո շարունակի, կատարում է հնարքի ազատում, այսինքն բռնվածքից ազատում, որից հետո շարունակի, արմունկով հարված, մուրջ հարված, կարելի էր հարվածել, որովհետև կյանքին վտանգ է սպառնում, եթե կյանքին վտանգ չսպառներ, այդ հարվածները չէր կարելի կատարել, որից հետո շարունակի, կատարում է դաստակի կոտրող ցավեցնող հնարք, կատարում է ֆիքսում երիտասարդի, շարունակի, նայում է կողմ եւ կատարում է հրահանգ, որպեսզի չմոտենա իրեն։ Եվ սրանից հետո արդեն կրկին գործողություններ կան, պետք է, եթե մենք վնասել ենք, ցուցաբերենք առաջին օգնություն, զանգարենք շտապ օգնություն, տեղեկացնենք ոստիկանությունը եւ այլն եւ այլն։ Ապրեք, կեցեք։ Առօրյա իրավիճակ, տեսեք, սա ֆիզիկական ուժի գործադրման վառ օրինակ է։ Մի տարբերություն առաջին երիտասարդների, որոնք որ հարվածեցին, հա, մուրջ հարված եւ արմունկով հարված։ Այստեղ ոչ մի հարված չկա, որովհետեւ կյանքին եւ առողջությանը ոչ մի վտանգ չէր սպառնում, ընդամենը հագուստից էին վերցրել։ Դրա համար կրկին ցույց տուր, ինչ տեղ ունեցավ։ Դուրս եկավ եւ ցավեցնող հնարքով հարատություն վերցրեց եւ կրկին նույն գործողությունը կարար ասել հրահանգը։ Շատ տարածված իրավիճակ, երբ որ մազերից ես բռնում։ Կրկին մազերը քաշելու ժամանակ տարբեր հնարքներ գոյություն ունեն, ինքը ընտրեց դաստակի ցավեցնող հնարքով ազատվելու տարբերակ, որով որ կրկին փողոցում շատ հաճախ է տեղի ունենում, կամ հագուստից են քաշում, կամ մազերից են քաշում եւ այլն եւ այլն։ Շարունակում ենք։ Նույն հնարքը շարունակում ենք, որով որ անում ենք, մտեք կենտրոն։ Ինչ է տեղի ունենում, երբ որ մեկը ձեռքից փորձում է քաշել, ինչ են կատարում տղաները, ազատվում են բռնվածքից, կատարում են ֆիզիկական ուժի գործադրում եւ այս պարագայում կարելի է եւ խոսել նրա հետ եւ բացատրել, որ ոչինչ չանի եւ պարզապես հեռանալ։ Բայց միշտ մենք ցանկացած մեր հնարքի ժամանակ վերբալ, մենք դա անվանում ենք վերբալ ձյուդո, այսինքն խոսակցական ձյուդո, խոսակցական պայքար։ Ցանկացած իրավիճակում միշտ երեխաներին սովորեցնում ենք խոսել ու նկատացեք կլինեք, ինչի են ամեն անգամ գործողություն կատարելուց տարածություն վերցնում։ Մի քանի պատճառով, առաջինը երբ որ դու մոտ ես իրեն, դու կարող ես գնես աֆեկտի մեջ ու սկսես դաբիված անես իրեն, դրանով իսկ օրենք խախտես եւ հակառակորդիդ վնասես ավելի շատ, քան ինքը կարող է քեզ վնասել։ Եվ միևնույն ժամանակ, երբ որ դուրս են գալիս այդ վտանգի էպիկենտրոնից, մենք փորձում ենք հասկանալ, այլ վտանգ կա, թե չկա, եւ ընտրում ենք ճիշտ ուղին ու հեռանում ենք։ Ինչի համար կարելի էր այս պարագայում հարվածել աճուկային հատվածին, որովհետև ուղղակիորեն իր կյանքին վտանգ է սպառնում, այսինքն խեղդում է։ Նույն հնարքի տարբեր վարիացիաներն ունենք, հլեք եք տեղ։ Երբ որ խեղդում են քեզ, կամ երբ որ հագուստից են բռնել։ Երբ որ բռնել են հագուստից, բռնի երկու ձեռքով, մենք այդ իրավունք չունենք հարվածելու հակառակորդի աճուկին, բայց դրա փոխարեն կարող ենք հարվածել սրունքին, որը որ կրկին ցավոտ է, բավական ցավոտ է, որ կոշիկով հարվածել։ Այսինքն ազատվեցինք, այստեղից գլուխը սեղմում ենք դեպի որովայն, ու տեսեք ինչ է կատարվելու իր խեղդին։
առնվազն 3-4 մետր տարածություն վերցրեցինք։ Ու մեր նպատակը ոչ թե իրան ծեծելն է, այլ այդ հնարքից, այդ գործողությունից ազատվելը։ Ես դուրս եմ գալիս, կատարում եմ հրահանգ, մոտ չգաս կամ սպասի եւ այլն ու փախնում եմ այստեղ։ Շարունակեք։ Այս հաջորդ հնարքը երևի թե տղաները թե աղջիկները պատանեկության շրջանում ունեցել են նմանատիպ իրավիճակ, երբ որ երկու ձեռքով պարանոցը բռնում էր ու քեզ հայերեն ասած կզացնել տարբերակն է։ Այստեղից շատ հետաքրքիր ձևով կարելի է ազատվել։ Ցույց տվեք տղաներ։ Սևլիկյան։ Հլարի, պահի որ խոսենք։ Այս իրավիճակում բռնի պարանից։ Կրկին, եթե ես ոչինչ չանեմ, կամ ինձ ընթացքում կհարվածեն, կամ կգցեն գետնի, ու ես կմնամ այստեղ թաքնված։ Դրա փոխարեն ինչ եմ անում, ձեռքս բերում եմ առաջ, բռնում եմ հակառակորդի շերտը, հետանում եմ հետ։ Այստեղից մի հատ խփում եմ մի անգամից թոփ։ Գցում եմ գետնի ու կատարում եմ հրահանգ։ Կարմիր։ Գեցեք, շարունակում ենք։ Էստել էսպես։ Տարբեր իրավիճակների համար նախատեսված տարբեր հնարքներ։ Ես նկատեցի, որ տարբեր գույնի շապիկներ են։ Ինչու են տարբեր գույնի շապիկներ։ Ամեն մեկը ըստ իր մակարդակի, հա։ Ես ասացի 4 ամիսը, 6 ամիսը եւ 1 տարի մեկ, կախված իրենց մակարդակից, իրենք հանձնում են քննությունը։ Ու այստեղ ունենք եւ սև, եւ դեղին, եւ կանաչ, եւ գազարագույն։ Այստեղ ամենաբարձրը կանաչն է։ Ես երկու երիտասարդներն են կանաչ մակարդակի։ Այսինքն ամենախմիչներն իրանք են։ Իսկ մնացածը մոտավորապես են տղաները տարածում են 4-ից 6-7 Այս երիտասարդները նրանք ավելի շատ։ Տարածում են մոտավորապես մի 6 ամիս, տարածում են մոտավորապես մի 7 ամիս, տղաները տարածում են մի 3 տարի։ Մենք դե մարտի 14-ից գնացինք Կարանչին, եւ վերադարձանք Պարեթի հրահանգով մայիս ամսից, բայց մեր մարզումները սկսեցինք մայիսի 10-ից նոր ու կամաց նոր տղաները գալիս են հունի մեջ են ընկնում։ Իրականում պրոֆեսիոնալ սպորտով զբաղվող մարզիկների համար այդ 1 ամիս 2 ամիս դադարը ահավոր հետաքրքիր շատ։ Մտնելուց շատ լուրջ անվտանգության ինչ-որ միջոցառումներ արվեց եւ ջերմաչափում ենք, ախտահանում ենք, բարակազերծում ենք, մեր մարզիչները միշտ դիմակներով են պարտադիր, մեր սաները չեն փոխվում այստեղ, այսինքն համազգեստով գալիս են գնում են, լողանալ չկա, այսինքն Պարեթի բոլոր ցուցումները պահպանում ենք, դեռ մի բան էլ ավելի։ Այստեղ լողանալ չկա, տանը։ Տանը պարտադիր։ Լավ։ Ստոպ։ 30 վայրկյան Stop, okay.
Սանվարքան հանգիստ վերականգնվում եք, շնչում արտաշնչում եք։ Մեր մարզումները մի քանի ուղղություն են իրենց մեջ ներառում, եւ հարվածային եւ գոտեմարտային, այսինքն այն հնարքներու տեխնիկաները, որոնք որ տղաները կարող են կիրառել նաեւ տարբեր մրցաշարերի։ Մենք ունենք MMA-ի, այսինքն խառը մենամարտերի, Հայաստանի բազմակի չեմպիոններ, ունենք կամեգի, քիկբոքսինգի, թայբոքսինգի չեմպիոններ, ունենք ջյուդոյի, սամբոյի, մարտական սամբոյի չեմպիոններ, այսինքն մեր սաները մասնակցում են տարբեր մրցումների, նաեւ վերջերս մեր Krav Maga-ի ֆեդերացիան կազմակերպել էր գրեպլինգի Հայաստանի բաց առաջնություն, որտեղ որ մասնակցում էին Հայաստանի ուժեղագույն ֆեդերացիաներն ու ակումբները, ու 200-ից ավելի մարզիկների մասնակցությամբ անցկացրեցինք անթերի միջոցառում, ու դրանով իսկ մեր հավաքական կազմի տեղ կտան առնվազն 13 մեր ֆեդերացիայից մենակ 20 է։ Ինքն շատ բարձր ցուցանիշ է ու աշխատում ենք, շարունակում ենք այդ ուղղությամբ։ Գնաց ուզբռնոցի։ Դերները ծնոտի մոտ։ Շատ ռեակցիայի համար նախատեսված խաղը պետք է դիպչես հակառակորդի ուսին եւ միևնույն ժամանակ չի տաս, որ ինքը քո ուսին դիպչի։ Ծնոտը ներքև, ձեռքերը վերև, ավելանում է ոտ բռնոցին։ Ավելանում է ծունկ բռնոցին։ Երեսն վարկյան գրեպլինգ, գնաց, կպանք իրար, արակ։ Սարգսեն Գևորգյանից։ Ինչքան ժամանակ է որ պարապում ես։ Մոտավորապես 6-ից 6.5 տարի։ Դժվար է, չէ։ Այո, դժվար է։ Դժվար է։ Բայց ինչու ես պարապում։ Քանի որ Krav Maga-ն մեզ օգնում է, որպես դրսում մենք կարողանանք ինքնապաշտպանենք ու տարբեր հարձակումներից կարողանանք մեզ ողջ պահել, որպեսզի, ասենք, դանակով հարձակումից կարողանանք պաշտպանվել։ Այսքան ժամանակ եղել է դեպք, որ դու օգտագործել ես հնար, որը այստեղ սովորել ես։ Այսքան ժամանակ ես առիթ չեմ ունեցել օգտագործել, ինչ որ այստեղ սովորել եմ։ Բայց վստահ ես, որ կօգտագործես, երբ ժամանակը գա։ Անհրաժեշտ լինի, իհարկե կօգտագործեմ, ինչ որ այստեղ սովորում եմ։ Իսկ ամենաշատը ինչն է դուրդ գալի։ Այստեղ միջավայրը, որ այստեղ սովորում ենք ինքնապաշտպանություն, տարբեր մրցումներին, որ մասնակցում ենք ու տարբեր օրինակ սովորում ենք գրեպլինգ, հարվածային մարզաձևեր։ Շատ լավ։ Ոնց ենք անվանում։ Ինչպես։ Գրավերներ։ Ով կպատմի դրա մասին։ Krav ընտանիք։ Krav ընտանիք, ով կասի դրա մասին, դա ինչ է։ Ասացեք որ լեզուներ դասում։ Ես Ավլիկյան Դավիթն եմ, 10 տարեկան։ Շատ լավ, Դավիթ ջան։ Krav Maga ընտանիք, դա ինչ է։ Այսինքն, որ մենք ընկերներով իրար հետ քրտինք ենք թափում, ջանում ենք, աշխատում ենք իրար վրա։ Բայց որ իրար հարվածում եք, հետո չեք նեղանում իրարից, չեք ասում ինչու ինձ ուժեղ, ես քեզ թույլ էի հայվարածում, դու ինձ ինչու ուժեղ հարվածեցիր։ Մրցումների ժամանակ էդի ուրիշ է, իսկ պարապմունքների ժամանակ Մրցումների ժամանակ բոլորդ հասկանում եք, որ մրցում է պետք է հաղթեք։ Իսկ պարապմունքի ժամանակ, որ ենթադրենք մեկը քեզ շատ ուժեղ հարվածեց, դու հետո չես ասում ինչի՞ց։ Լավ, ամենա Դավիթը հարվածային մրցումներից գրեպլինգից Հայաստանի չեմպիոն բազմաթիվ միջոցառումների մրցաշարերի հաղթող երիտասարդ է։ Այդ տղաներին այսպես շնորհավորում եմ։ բոլորն էլ ուղիղ անցած երիտասարդներ են։ Բայց որ միկրոֆոնը նոր տվեցինք, բոլորը խառնվել են իրար։ Ոչինչ, այդ հարցով էլ ենք այսինքն նմանվում, կարողանան անկասկան խոսել։ Միանշանակ։ Ամենաշատը, որ քեզ դուր չի գալի Krav Maga-ում։ ոչ մի բան է։ Ոչ մի բան դուր չի գալի։ Չէ, նկատի ունեմ բան, ինձ ամեն ինչ դուր է գալի։ Բայց կա մի դժվար է, ախր ամբողջ օրերին է քրտնել ես։ Ինչու ես դու սիրում Krav Maga-ն։ Մարդ աշխատում է եւ ինչ որ նպատակի հասնում է։
Շատ ապրես։ Ուրիշ կա մեկը, որ ինչ-որ բողոք ունի, ուզում է դժգոհի։ Օրինակ ընկեր Սարգիսին ինչ ունես ասելու, մի քիչ ձեր հետ ավելի մեղմ լինի երևի։ Ոչ։ Ինչու ես դու գալիս Krav Maga, անձամբ դու։ Որ ուժեղանամ եւ տարբեր մրցաշարերի չեմպիոն դառնամ եւ դրսում կարողանամ ինքնապաշտպանվել։ Եղել է դեպք, որ ինքնապաշտպանվելու կարիք ես ունեցել։ Ոչ։ Ոչ մի անգամ չի եղել։ Մինչև գալն էլ, գալուց հետո էլ։ Այո։ Մինչև գալն էլ չկար նման դեպք։ Այսինքն ամեն ինչ կոմոդ կարգին է։ Այո։ Իսկ դու ուրիշներին չես ճնշում։ Այ հիմա դու շատ ուժեղ ես դառել։ Ինչպես ես կարողանում ուրիշներին ենթադրենք մի քիչ չճնշես, չէ՞ որ դու ուժեղ ես։ Մեզ թուլերին չի կարելի ճնշել։ Ինչու։ Որտեղ նրանք թուլը մենք պետքա ճնշելու փոխարեն պաշտպանել։ Շատ լավ։ Ներկայացի ու եթե դժվար չի ասա, առաջին անգամ որ եկար, ինչ տպավորություններ ունեցար։ Գուրգեն Պետրոս որ առաջին անգամ ես եկա, ինձ թվում էր թե դժվար է, բայց դու երբ որ ես հարմարվեցի, համար ամեն ինչ շատ հեշտ էր։ Անտիներ ու չէիր գալի, ինչ էիր անում։ Տանը պարապում էիր։ Ով էր ձեզանից տանը պարապում։ Ես օնլայն պարապեցի, բայց օնլայն հասկացա, որ վատ է ավելի, դրա համար ես եկա։ Նախընտրեցիր, որ այստեղ պարապես։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Ոնես Մուսայելին։ Ճամբարները ավելի հետաքրքիր են անցնում ձմեռային եւ ամառային։ Դու մասնակցել ես։ Այո։ Հա, դուք ունեք ճամբարներ, ձմեռային, ամառային։ Եվ ինչ եք այնտեղ անում։ Բարապմունքներ կամ օրինակի համար եղել է, որ անցած հենց ճամբարին տագնապ էր եղել։ Տագնապ։ Իսկական թե վարժանքների շուրջ։ Ահա, եւ ինչ արեցիք։ Եվ Քնացեք։ Գնա հարամ, հողաթափերով բան դիչել ենք ու տարահանվում ենք։ Գիրա։ Հիշեցնեմ, որ դուք նայում եք Մայքիձե հարցերը մասնագետին, այսօր մենք հյուր ենք եկել Krav Maga եւ հարցեր ենք տալիս Սարգիս Բազենյանին, շատ շնորհակալություն Սարգիս ջան, բովանդակալի զրույցի համար։ Մենք ենք շնորհակալ, որ հյուրընկալվել եք այսօր մեզ մոտ, ցանկանում եմ, որ բոլորս լինենք միշտ ապահով ու նաեւ առողջ։ Շնորհակալություն, եղեք առողջ եւ ապահով, ցտեսություն։ Գիտեմ։